Ուրեմն 2015 թվականին Հեծ ՊԲ-ն ձեռք է բերվել Տաշիր գրուպի կողմից, ի դեմս Սամվել Կարապետյանի։ 15 թվականին եղել է շատ վատ վիճակ։ Ես իմ բազմաթիվ հարցազրույցներում նշել եմ, այսօր ևս կցանկանամ նշել, որ մեր սխալը երևի թե եղել է այդ շատ վատ վիճակը չներկայացնելը շատ մանրամասն, որից հետո կազմել է ներդրումային ծրագիր, որից հետո ներգրավել են միջազգային գործընկերներ և տարվել են աշխատանքներ, որպեսզի այդ վատ վիճակը կամաց-կամաց բերվի և համապատասխանեցվի միջազգային զարգացած երկրների փորձին։ Ցանկանում եմ ձեզ տեղեկացնել, որ 2015 թվականից սկսած KPMG կազմակերպությունը ամեն տարի մեզ մոտ անցկացրել է աուդիտ։ Ուրեմն հարկային ստուգումները 2018-22 թվականներին ընկերությունում ավարտվել են զրոյական ակտով։ Ներդրումների և գնումների տեխնիկական աուդիտը Հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի կողմից անցկացվել է մրցույթ, որի արդյունքում հաղթել են միջազգային շատ լուրջ հեղինակություն ունեցող GT և BDO Armenia ＰԲ-ները։ Այս ամեն ինչը ինչի համար եմ նշում, որպեսզի պատկերացնեք, որ այս կազմակերպությունները անցկացրել են և ֆինանսական, և տեխնիկական աուդիտ, իսկ դա և տվել են դրական եզրակացություն։ Կազմակերպությունների ընտրելը հանձնաժողովի կողմից եղել է մեր համաձայնությամբ, որպեսզի հանձնաժողովը ընտրի այդ կազմակերպություններին իր հայեցողությամբ, որպեսզի հետո խոսակցություններ չլինեն, դուք ընտրեցիք և այլն, և այլն, չնայած շատ ծիծաղելի կլինի մտածել, որ մենք որևէ ձևով կարող ենք ազդել այդ կազմակերպությունների կարծիքի վրա։ Հնարավոր չի այդպիսի բան ուղղակի։ Ինչպես նաև կուզեմ ձեզ տեղեկացնել, որ Հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը դա այն մարմինն է, որը կարգավորում է մեր ոլորտը։ Մենք առաջնորդվում ենք իրենց կայացրած որոշումների, իրենց մեզ համար սահմանված չափորոշիչներով։ Որևիցե ձևով անցած տարիների ընթացքում անգամ ակնարկ չի եղել, որ ձեզ մոտ այնպիսի վիճակ է, որը կարող է բերել լիցենզիայից զրկելուն, չգիտեմ, և այլն, և այլն, անգամ ակնարկ։ Ասեմ ավելին, որ 2023 թվականի վերլուծական տեղեկանքը պատրաստ է, 24 թվականին դեռևս պատրաստ չէ, այսինքն 24 թվականին, 24 թվականի համար տալիս են իրանք, երևի թե կտան աշնան սկիզբ, 23 թվականի համար արդեն տվել են։ Մի քանի ցուցանիշ ձեզ ասեմ, ուրեմն հոսանքազրկումների միջին հաճախականության ցուցանիշը Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում 22 թվականի համար բարելավել է շուրջ 8,7 տոկոսով, միջին տևողությունը հոսանքազրկումների բարելավել է 22 թվականի համար 18,1 տոկոսով, իսկ հոսանքազրկումների վերականգնման միջին տևողությունը 2022 թվականի համար 12,85 տոկոսով։ Սա ի՞նչ է փաստում։ Սա փաստում է, որ այն մարմինը, որը պետության կողմից լիազորված է համակարգելու հանրային ծառայությունների ոլորտը, խնդրում եմ սա շատ ուշադիր լինել, որովհետև այդտեղ է մեխը հենց։ Այդ մարմինը երբևիցե, որևիցե ձևով չի գնահատել ՀԵՑ-ի աշխատանքը այսպես չակերտների մեջ այնքան վատ, որը կարող է հանգեցնել այսպիսի զարգացումների։ Հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը ամեն տարի ընդունում է, սկզբից հաստատում է հաջորդ տարվա ներդրումային ծրագիր, ամբողջ ինչ որ պետք է արվի մյուս տարվա ընթացքում, որպեսզի ավելի մատչելի լեզվով խոսենք մեր հայրենակիցների հետ, և տարին ավարտվելուց հետո ընդունում է։ Մենակ մի բան կարող եմ ասել, որպեսզի այսպես թվախեղդ չանենք, 23 թվականի ներդրումային ծրագիրը կատարվել է 91,8 տոկոսով, որը չեմ ուզում զուգահեռներ տանեմ այլ պետական մարմինների հետ, բայց բավականին բարձր և լավ ցուցանիշ է։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը ծախսերը ընդունելուց ֆիքսում է ներդրումային ծրագիրը, ֆիքսում է, այսպես ասած, իր կողմից ոչ ընդունելի ծախսերը։ Այսպիսի կարծիք կա, չէ՞, որ ասում են, դե ՀԵՑ-ը ծախսում է, չգիտեմ, այնտեղ ինչ ուզում անում է, գումարներ, էս կողմ, այն կողմ, բացառիկ իրավունք է տրված Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին չընդունել այն ծախսերը, որոնք իրենք համարում են ոչ նպատակահարմար, եւ չընդունել այն ծախսերը, որոնք իրենք համարում են, այսպես ասած, գները բարձրացված։ Այդ չընդունելը եղել է շատ փոքրիկ թիվ համեմատած մեր։ Ամեն տարի լինում են այդպիսի ծախսեր, այսպես ավանդույթի պես, որ ինչ որ բան չընդունենք։ Եղել է շատ փոքրիկ թիվ համեմատած մեր ներդրումային ծրագրերի հետ։ Այս ամբողջով ես ցանկացա ձեզ տեղեկացնել, ինչ է կատարվել մինչև մեր սեփականատիրոջ հետ կապված այս